մեր սիրելի հայերը, բայց որոնք արդեն այդ պետության քաղաքացիներ են, այնտեղից մեզ այսպես կոչերով հանդես են գալիս, դուք այսպես արեք, այնպես արեք, ինչպես եք ուրանում։ Նախ առաջին հերթին, եթե իրենք կարծում են, որ ուրացել են, իրենք են ուրացել։ Թող գան այստեղ ապրեն, մեր հարկերով, հարկերը մուծեն, մեր օրենքներով ապրեն, թող նոր մտածեն, թելադրեն իրենց կամքը ևս արտահայտեն։ Ապրում են օտար երկրում, անվտանգ, բարեկեցիկ կյանքով ու օրվա մեջ եսի մեկ անգամ հիշեն Հայաստանի Հանրապետության մասին, հիշեն Արարատի մասին, թե ոչ։ Դա ճիշտ չի։ Սիրելիներս, դուք ապրում եք բարեկեցիկ կյանքով, լավ կյանքով, անվտանգ պետության մեջ ու այնտեղից մեզ թելադրում եք ինչ անենք, բայց այստեղ ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի ուզում անվտանգ լինի, չի ուզում բարեկեցիկ կյանքով ապրի, իհարկե ուզում է եւ արժանի է, եւ բավ է, որ այս մեր ժողովրդին մենք միայն թելադրենք, ասենք տառապիր, մաքառիր, երազիր, փնտրիր, ոչ, մեր ժողովուրդը պետք է ապրի միջազգայինորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության տարածքում 29743 քառակուսի կիլոմետրում բարեկեցիկ կյանքով, անվտանգ կյանքով եւ լինի պարզապես երջանիկ, ինչի իրավունքը ունի մեր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները։